Շնորհակալություն։ Պարոն Այվազյան, երկու հարց ունեմ հենց զեկուցման վերաբերյալ, մեկը դա այն է, օրինակ հստակ գրված է, որ տարբեր սարքավորումներ, այս մասին կարծես շոշափվեց, բայց իմ հարցը մի քիչ այլ ուղղությամբ է, տարբեր սարքավորումներ, այդ թվում օրինակ ասենք հաշվիչներ, չգիտեմ ինչեր, դրանք ընդգրկվում են գսակագների մեջ գազի։ Հարցը հետևյալն է, մի քիչ պարզ չի, որքան ժամանակով, եթե ես իմ հաշվիչի, գազի հաշվիչի համար վճարում եմ, ինչքան ժամանակ եմ վճարում դա, դա ժամանակավոր է, մշտապես ինչ-որ գին է որոշվում, մշտապես անում ենք, թե, այսինքն երևում է, որ կոնկրետ միանգամյա սարքավորումը ձեռք բերելու համար, որի համար վճարում են իրենք, եւ դա մտնում է սակագնի մեջ, դա ինչքան է տևում է վճարելը, թե դա մշտական ինչ-որ գնում է, մի քիչ լավ չի երևում, դա մեկ։ Դա երկրորդը, բանի, այն որ ջերմակայության, ջերմունակության վերաբերյալ ստուգումներ չեն կատարվում, բան դա գիտեինք մենք, դա այն ժամանակ էստեղ խոսվում էր, մենք ասում էինք, որ չի, նույնիսկ հարց էր առաջանում, թե եթե ինչու ենք մենք վճարում այլ բան, քննարկումները շատ է, չեմ ուզում դրա վրա կանգ առնել։ Իսկ պայմանագրում, որով Հայաստանը գազ է ստանում, կա նման բան, թե չէ։ Եվ եթե կա, ինչու դա չի, ինչպես ազդում, ինչու դա չի ազդում բնակչի վրա, բնակչի ասենք վճարումների վրա, սա երկու հարց։ Երրորդ հարցը դա պետական պարտքի մասին էր, այնուամենայնիվ դու գրում եք, որ դա համենայնդեպս այդ ամեն ինչը իրավական դաշտում է եւ այլն եւ այլն, բայց ուզում եմ հիշեցնել հետեւյալը, այս ամբիոնից մի քանի անգամ մենք որ քննարկում էինք, հնչում էր, որ 270-ի մասին, 240-ի մասին գների հետ կապված, ինչը մշտապես հերքվում էր, նույնիսկ վկայակոչվում էր մաքսային ծառայության տվյալները, բայց միևնույն է, համառորեն դա հերքվում էր, եւ հանգարց հետո մենք եկանք փաստի առաջ կանգնեցինք, ինչի արդյունքում հանձնաժողով ձևավորելու խնդիր առաջացավ, որ 300 միլիոն պարտք է գոյացել։ Այնուամենայնիվ, այստեղ մեղավոր կա, թե չկա, ի վերջո ֆինանսական, սա հիմնական հարցերից մեկն էր, որով ստեղծվեց հանձնաժողովը, ֆինանսական լուրջ խնդիր է գնում պարտքի գոյացում, որոշում է կայացվում, բայց ազգային ժողովը դրանից խաբար չէր, հերիք չի, այլ ազգային ժողովին համառորեն ասվում էր, որ այդպիսի բան չկա եւ այլն, մինչեւ այն պահը, երբ որ հայտարարվեց, որ մենք պարտք ունենք։ Հիմա, եւ երկու բան ուներ հանձնաժողովը, հիմնական բան, ես ուզում եմ հիշեցնել, հանձնաժողովը, լավ, դուք պատասխանեք, հետո ես կանդրադառնամ դրան։ Եթե իրենք սարքավորում են վերցնում, այսինքն են հաշվիչներ եմ ասում, որոնք որ գնում են հիմնականում այդ կտրումներ, դրանք ունեն ամորտիզացիոն իրենց հատկացումները, ժամկետ ունեն, եւ այդ ամեն մեկը, երբ որ դուք մեկ նայեք զեկուցում ես, այնտեղ մաշվածության եւ ժամկետների առումով, իրենք այդ ժամկետի մասով այդ մաշվածությամբ դնում են, տեղադրում են, եւ տարի իրանք դուրս է գալիս, ինք իրա գումարը վերցնում բերում, նորից իրանք նոր վերցնում են, երբ որ ինքը դուրս է գալիս ժամկետի օգտագործման առումով։ Ջերմատվության ստուգումների հետ կապված խնդիր ասեմ։ Հիմա նայեք, տեսեք, նորից եմ ես այս հարցը շատ այնպես բան արեցի։ Ինչա տեղի ունենում։ Հայաստանի Հանրապետությունը գազ է ստանում։ Սահմանի վրա գրած է մեր մոտ, որ մեր միշտ պետական համաձայնագրով էլ ա գրած, որ գազի ջերմատվությունը պետք է լինի ոչ պակաս 7900 կիլոկալորիժան։ Հիմա դրանից ցածր, այսինքն գազը չի ներկրվել, այսքան ժամանակ իշքան ստուգել են բոլոր տեղերը, ստուգվում է, նորից եմ կրկնում, պետական համակարգ չի, բայց այդ ստուգման տվյալները, չգիտեմ ինչի ճանապարհով, ես էլ եմ ստացել, 4 կազմակերպություններից բերել եմ, որ ամեն մեկը որ արել են, այդ գազը, որ ինքը բերում տալիս է, ազգաբնակչության վրա ջերմատվության հաշվարկ չի կատարվում, այսինքն ինչ, այսպես ասեմ քեզի, եթե բարձր ջերմատվություն գազա գալիս, իրենք հաշվարկում են, պետքա բերեն համապատասխան նոմինալ գազի չափով, դա տարբեր տեղեր օգտագործում են, էլի, այսինքն ինքը բարձր կալորիականություն ունի, թե չէ դենց լինի ամեն մեկը բարձր կալորիականության վրա կվազեն, հատկապես ջերմոէլեկտրոկայանները, ասենք ինքը նույն 1000 խորանարդ մետրից կարող է մի դեպքում ստանա, կներես, եթե 8500 է ստանա, 48 կիլովատ հոսանք կամ 5 կիլովատ, եթե ասենք
7900-ը ինքը ստանա 42 կիլովատ։ Պարզա որ ինքը կվազի, կասի ինձ բեր 8200-8300 ոնոս։ Դրա համար իրենք հաշվարկում են։ Բայց ազգաբնակչությունը որպես այդպեսին, ինքը ինչ գազը ստանում է, ինքը ֆիզիկական ծավալով են իրեն վճարում։ Մեր պայմանագրիրը մինչև 2013 թվականի դեկտեմբերին ջերմատվությունը հաշվարկում էր 10000-ի վրայից ավել։ Բայց ազգաբնակչության վրա, որը օգտագործում է 34%, եթե գիտեմ ընդհանուր ծավալի, եթե չեմ սխալվում, 34-ից 40%-ն է։ Այսինքն ազգաբնակչությունը 10000-ի ցածրը 40%-ն է, մինչև 30, իսկ 10000-ից բարձր 60%-ն է։ Նրանց վրա հաշվարկում է ջերմատվությունը։ Հիմա այս պայմանագրով մենք մինչև 2016-ը ջերմատվությունը չենք հաշվարկում։ Հաշվարկում են, չափում են սահմանին, որ ինքը նորմալ ստանդարտի գազ բերի, այսինքն չլինի, որ ինքը մեզ ընդհանուր խափում է 7900-ից ցածր հանգարճ չլինի, որտեղ ներքևի սահմանն է դրած։ Բարձր կլինի, ավելի լավ։ 16 թվականից հետո սկսվելու է այդ հաշվարկը։ Այսինքն 16 թվականից ֆիզիկական անձանց 10000-ի ցածի վրա էլի չի հաշվարկվելու, բայց 10000-ից բարձր օգտագործողների վրա հաշվարկելու են։ Այսինքն ուղիշ գործակից կդնեն, որ ասենք դերենք ինքը բարձր պարունակությամբ գազ բերեց, ջերմատվության բարձր պարունակությամբ գազ տվեց, իրանարկատմամբ կհաշվարկեն լրացուցիչ գումար, այսինքն լրացուցիչ կարող է բեռ հանդիսանալ։ Սա երկրորդը։ Ինչ վերաբերվում է պետական պարտքին, հուսով եմ, նորից եմ ասում, իմ գործընկերները, որոնք որ աշխատել են, նորից եմ ասում, մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ ձևավորված պարտքը, ստեղ ով ինչ է ասել, ես ասում եմ բարոյական կողմը թողենք, ով ինչ ասել է, մեր գործընկերները, որոնք որ ստեղ ինչ են հայտարարել, դա թողնեմ մի կողմ հայտարարություն, այդ պարտքը, որը որ ձևավորվել է, ինքը չի կարող ճանաչվել որպես պետական պարտք, պետական պարտքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն։ Եվ դրա համար ավելի հանգամանալից ինձ թվում է տվել աշխատանքային խումբը, որը որ նաև ինքը կներկայացնի, հանգամանալից ես հուսով եմ, լսում եմ մեր գործընկերները երկու օքի ընդգրկված են եղել և հուսով եմ նրանք անմանամատ ավելի մանրամաս, ինչքան որ ես տված եմ, անմանամատ մանրամասը իրանք կներկայացնեն։ Այսքանով։ Արձագանքի համար Ստեփան Մարգարյան։ Շատ լավ, տեսեք, մենք ստեղ ունենք, որ 2009-12 թվականներին ես բացեցի գտա այդ էջը, որ ուսումնասիրություններով պարզվել է, որ հնարավոր էր ներդրումներ կատարել կամ այնպիսի բաներ անել, որոնք էապես ծախսերը կպակասեցնեին, բայց չեն արվել, ակնհայտ բաներ եք հայտնագործել, դա լավ աշխատանք է, բայց չի արվել։ Հիմա ինչ որ մեկը պատասխանատու է, ասենք ինքը կան ակնհայտ բաներ, ինքը չի անում, դրա համար վճարում ենք մենք, եւ հեչ պարտքի ինչու պետք է ինքը շահագրգռված լինի, որտեղ ինքը չի վճարում, միևնույնն է վճարողը կա, սա շատ կարևոր կետ է, որևէ ինչ որ մեխանիզմ կա, որ դա անել տան կամ ինչ որ, ես չգիտեմ, մեղավոր կա թե չկա, որտեղ ես ուզում եմ դրա հետ կապված բերել հետեւյալ բանը, որ տեսեք, մենք տեմպի տակ ընկած գյուղեր ենք գազաֆիկացնում, դա ըստ էության ավելացնում է ծախսերը ընկերության, այդ ծախսերը արտացոլվում են հետո սակագնի մեջ, բայց այդ գյուղի բնակիչը ի վիճակի չի, ինքը չի օգտագործում, շարունակում է աթար վառել, բայց ծախսը, որ արվել է այդ խողովակների եւ այլ գազաֆիկացման համար, դա ըստ էության բաշխվում է ընդհանուր բոլորի մեջ եւ սակագինը թանգանում է, գուցե կա այլ ձև այդ ծախսեր անելու, ինքը ներդրում է կատարում, ռիսկի իրենն է, ով ասեց, որ դա պետք է միանգամից նույն ժամանակահատվածում հաներ, գուցե ասենք ամեն գյուղի համար առանձին պետք է ինքը ծախսը կամ ներդրում անելուց հետո ծախսը հանելու ժամանակահատված ֆիքսեր իր համար, սա մի տեսակ աբսուրդ է, եւ այստեղից բխում ես ներողություն եմ խնդրում, ժամանակը լրացավ, նախադասություն, այնուամենայնիվ հանձնաժողովը հիմա մեր քննարկումների արդյունքում ինչ է լինելու, պարոն Ստեփան, նայեք, շատ լավ, նայեք, դուք հարցադրման իմաստը մոտավորապես օրգանական շարունակությունն է, ինչ որ պարոն Մինասյանը տվեց ինձ, եթե դուք ուշադիր ծանոթացել եք մեր հանձնաժողովի տված եզրակացության հիման վրա, ես օրինակ կարող եմ, տեսեք, ընթերցել ամեն մի աշխատանքային խմբի վերջում եկած եզրակացությունները, մասնավորապես օրինակ ես կարող եմ 4-րդ խմբի եզրակացությունը հենց հիմա ձեզ իմ երկու տողով ասեք ներկայացնել, որտեղ ինչ է առաջարկում ձեզ հանձնաժողովը, այսինքն մենք ասում ենք, տեսեք, բոլորս մենք խոսում ենք, ասում ենք գմոկի օրենքների հետ կապված ինչի՞ ես միտեղ ես կանա, մենք ասենք որոշում ենք ծախսերը կորուսները հետևյալ բանաձևերով, այսինքն անկապություն, ասենք առևտրային
ասենք կորուստներ, տեխնիկական կորուստներ, ֆազային կորուստներ, այսինքն մենք ինչ ենք առաջարկում, ասում ենք միջազգային պրակտիկայում, օրինակ ասենք տեսեք 4-րդ աշխատանքային խմբի, որտեղ հիմնականում մենք աշխատել ենք, միջազգային պրակտիկայում անհրաժեշտ հասույթի ապահովման սկզբունք, ասում ենք ինչի՞ եք դուք ասենք այդտեղ շահույթը հաշվարկում ամբողջ անշարժ գույքի վրայից ելնելով, որը որ չեք օգտագործում, ձեր կոնկրետ կիրառածի վրա կարեք, այսինքն ինչքան որ վաճառել եք, ինչքան որ ստացել եք, դրա վրա հաշվարկեք շահույթը, այսինքն հանձն ժողովը իր աշխատանքի ամբողջ բուն էության հիմնական վերջի տարբերակը ձեզի ամեն մի աշխատանքային խումբ, որը որ աշխատել է մեր գործընկերներով, որ մենք աշխատել ենք, մենք առաջարկել ենք ձեզ նաև աշխատանքային գործնեության մոտավորապես, պես ասած, աշխատանքային, ոնց ասեմ, ու ժամանակաց, ասես, սիրում են հիմա ասել, ճանապարհային քարտեզ, ասում ենք այս ուղությունները մենք ձեզ խնդրում ենք, որ մենք սա վերցնենք, նորից գնանք շարունակելու, որտեղ այս մեթոդիկաները կիրառելու պարագայում մենք կունենանք այդ արդյունքները, այս սրանց հետ կապված այդ խնդիրները անելու ժամանակ մենք կարող ենք սա անել, այսինքն մենք ձեզ առաջարկում ենք հնարավորություն, որպեսզի մենք գնանք նաև այս ուղությամբ աշխատելու, պարոն Մինասյանն էլ տես տվեց, նույն հարցի տրամաբանական շարունակությունն է, ժամանակը եւ կարող է ֆորմատը մեզ սպանջելը լայնածավալ, դրա համար նորից եմ կրկնում, ցանկացած քաղաքական միավորին, ցանկացած խմբակցության, ցանկացած падգամավորին սա հնարավորություն է տալիս, սա ցանկացած որևէ մեկ նյութ դարձնել քննարկման եւ այս քննարկման հետ կապված խնդիրը գնալ, առաջարկել այդ մոդելները, մենք ասում ենք, տեսեք, ազատականացրեք այդ ամբողջը, ենթադրենք ներտնային սպասարկման այդ վճարների ծառայության խնդիրը ազատականացրեք, ազգային ինստիտուտին էլ դրեք որպես վերահսկիչ, վերահսկող, որ ինքը հաստատում է, այսօր դա այդ ձևի չի կատարում, ասում եմ նոր մեթոդիկա մշակենք, եկեք մենք այդ նոր մեթոդիկան մշակենք աշխատողների թվականակի համար, պարոն Փաշինյանը հարց տվեց, ասում եմ ասա որ 100 մետր տրուբայի վրա կամ այսքան գազ մատակարելու համար դու իրավունք ունես 100 այսքան աշխատող, այսքան աշխատավարձ, ասեմ որ դու անսահմանափակ չես կարող այսքան դնել, ճիշտ է, այսօր չկա է այդպես ղեկական 227,000 ա դրած, այն ժամանակ մենք ասում ենք 140,000 ա, ինչի՞ 227,000 դրի 110, ճշգրտում էլ այնտեղ 140 էլ միջինը 140,227,000, այն ժամանակ մենք ասում ենք, այսինքն առաջարկություններ են կարող, որ մենք հիմնական, ես գտնում եմ, որ հանձնաժողովի լրջագույն դերակատարումը նրա մեջ է կայանում, որ ուսումնասիրելով, վերանելով այդ բոլոր պրոբլեմները, նաև մենք առաջարկություններ ենք անում, այ որ երբոր նայեք 4-րդ խմբի, առաջի խմբի, 2-րդ խմբի կողմից արված առաջարկություններ, այսինքն մեկ տարի տիտանական այդ աշխատանքը, որ կատարել է հանձնաժողովը, վերջնական եկել է սրանց, որ այս սրանք, որ անեք, մենք կունենանք նմանատիպ խնդիրներ, այսպես ասած լուծումներ, այսքան է, եթե ինչ-որ որևէ մեկին չկարողացա ամբողջական պատասխանել, ինձ թվում է դուք ներողամիտ կլինեք։